Երեք հերթական անգամ քվորումի բացակայության հիմքով չի կայացել սահմանադրական դատարանի նիստը, որի օրակարգում ընդգրկված էր 5 հարց։ Ավելի վաղ հայտնել էինք, որ քվորումի բացակայության պատճառով տեղի չեն ունեցել նաև հունիսի 30-ին և հուլիսի 7-ին նախատեսված նիստերը, ինչն աննախադեպ երևույթ է սահմանադրական դատարանի 25 տարվա պատմության մեջ։ Սահմանադրական դատարանի հաջորդ նիստը նշանակվել է օգոստոսի 25-ին, թերևս ՑԴՅ-ում իրական ճգնաժամը հիմա է սկսվել, ոչ թե ամիսներ առաջ, ինչի մասին այդքան թմբկահարում էին իշխանականները։